Ընթացիկ տարվա հաշվետու ժամանակահատվածում բանակում ոչ մարտական պայմաններում 12 մահվան դեպք է գրանցվել։ Պաշտպանության նախարարի մամուլի քարտուղար Արամ Թորոսյանն իր հարցազրույցներում պարզաբանում է՝ պետք է տարանջատել ծառայության հետ կապված և կապ չունեցող մահվան դեպքերը։ Եվ այս համատեքստում Թորոսյանի խոսքերով Պաշտպանության նախարարությունը միակ կառույցն է, որ ծառայության հետ կապ չունեցող մահվան դեպքերը ևս ներկայացնում է հանրությանը։ Չկապված հանգամանքները հասկանում ենք, չէ՞, ինչի մասին է խոսքը։ Օրինակ, հիվանդության հետևանքով տանը մահվան դեպք կամ հանկարծամահություն տանը, ոչ զորամասում, ոչ ծառայության մեջ գտնվելու ժամանակ, կամ սեփական մեքենայով ծառայությունից դուրս որևէ տեղ ուղևորվելիս ճանապարհատրանսպորտային պատահար, դժբախտ պատահարներ, որոնք այսինքն զինվորական ծառայության հետ որևէ աղերս չունեն, բայց դրանք հաշվառվում են որպես բանակում արձանագրված ծառայության հետ կապ չունեցող հանգամանքներում մահվան դեպք, եւ հանրությանը մատուցվում են սա եւ ծառայության հետ կապվածը, հանրագումարը դրանց մատուցվում է որպես բանակում տեղի ունեցած մահվան դեպքեր։ Այս տարվա ընթացքում գրանցված դեպքերից 6-ն առնչվում է ժամկետային զինծառայողներին։ Մեկը պահեստազորային, իսկ մյուս 5-ը պայմանագրային զինծառայողներ։ Ծառայության հետ կապված հանգամանքներում այս մահվան դեպքերից 2-ը հիվանդության հետևանքով են, մեկը ականի պայթյունի հետևանքով է, 2-ը ինքնասպանության հասցնելու հետևանքով, 4-ը ինքնասպանության եւ 2-ը սպանության հետևանքով։ Արամ Թորոսյանը նշում է, որ նույնիսկ երբ մատնանշված դեպքերը ծառայության հետ են կապված, պետք է տարանջատել, արդյոք դրանք բոլորը սպանություններ ու ինքնասպանություններ են։ Գիտեք, որ հանրապետության վարչապետը լրատվամիջոցների հետ ճեպազրույցի ժամանակ առանձնացրեց 3 պատճառներ, որոնք բանակում տեղի ունեցող ինքնասպանությունների պատճառ են դառնում, եւ տվյալ պարագայում միայն դրանցից 3-ն են, որ տեղի են ունեցել ոչ կանոնագրքային փոխհարաբերությունների հետևանքով։ Մնացած մյուս դեպքերը մեր իհարկե վարույթներ են նախաձեռնված, բայց նախնական առկա տեղեկատվությամբ կապ ունեն անձնական պատճառների եւ այլ մի շարք պատճառների հետ, որոնք ոչ կանոնագրքային փոխհարաբերությունների հետևանքով չեն։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր՝ նորությունները բաց չթողնելու համար։